Պարուշ Սևակի եղերական մահից 10 տարի անց 1981 թվականին հայրենի զանգակատանը հիմնվեց նրա թանգարանը։ Շուրջ 30 տարի ամեն առավոտ մշակութային այդ օջախի դուռը բացում է Ավետիք Գրիգորյանը։ Նա Սևակի պոեզիայի սիրահարներին մշտապես ծանոթացնում է բանաստեղծի կյանքին ու գործունեությանը։ Այստեղ մանրամասն ներկայացված է գրեթե ամեն ինչ. պոետի տոհմածառը, դպրոցական և ուսանողական տարիների փաստաթղթերը, նրա գործերի ձեռագրերը, սիրված գրքերը։ Գիրք չկար, գյուղից գյուղ էին գնում գիրք խնդրելու։ Կյանքումս մեծ գողություն էլ եմ արել։ 3-4 հոգով կտրեցինք շրջակա 3-4 գյուղերի դպրոցական գրադարանները։ Կես գիշերին գողության բոլոր կանոնների համաձայն, գողություն կարդալու ծարավից։ Գլխավորը ես էի, ու գրքերի մեծագույն մասն էլ ինձ էր հասնում։ Թանգարանի մի անկյունում հանճարի անձնական իրերն են, որոնք տրամադրել է որդին Արմեն Ղազարյանը։ Մեկ խաչքարի կողքին, Պարուշ Սևակին, աստիկնոցով, իսկ այս կապույտ վերնաշապիկով ինքը շատ լուսանկարներ ունի, շատ գրքերի տիտղոսաթերթերին, ինքը անգամ Վազգեն առաջին վեհապարի հետ այսնին վերնաշապիկով է։ Վազգեն առաջին վեհապարը մեծ հարգանք էր տածում բանաստեղծի հանդեպ։ Նոր կտակարանի աշխարհաբար թարգմանության գործում Սևակը մեծ ներդրում ունեցավ, իսկ Կոմիտասի ծննդյան 90-ամյակի արթիվ վեհապարին նվիրեց անլռելի զանգակատուն պոեմը հետևյալ ընծայագրով. Նեղությունք սրտի իմո բազումք եղեն հույշ, ե վշտաց իմո ցանսիս, տես խոնարություն իմ և զվաստակ իմ, և թող ինձ զամենայն մեղս իմ, օրհնության ակնկալումով Պարուշ Սևակ։ Բանաստեղծի ողբերգական մահից հետո կաթողիկոսի խոսքերը ամենաբնորոշը եղան։ Պարուշ Սևակի ծնունդը մեր կյանքի, մեր մշակույթի, մեր ներկայի ու մեր ապագայի համար եղավ ճշմարտապես մի եղիցի լույս։ Այցելուները հնարավորություն ունեն տեսնելու նաև Սևակի սպասքապահարանը, գրասեղանը, ռադիոընդունիչը և թախտը, ծածկված բանաստեղծի մոր գործած կարպետով։ Այս ձեռքերը, մոր ձեռքերը, հինավուրց ու նոր ձեռքերը, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, պսակվելիս ո՞նց են պարել այս ձեռքերը, ինչն ազանքով, երազանքով։ Աջ ձեռքի գիպսե կրկնօրինակը արվել է մահից հետո, այս եղջյուրակալ գրչամանն էլ Սևակը նվեր է ստացել, սրի զորավարից, գրչի զորավարին վերտառությամբ։ Միայն հետո է պարզվել, որ այն պատկանել է Անդրանիկ զորավարին։ Անդրանիկ զորավարի ծածկանունը եղել է Պարուշ։ Եվ Անդրանիկ զորավարի զինվորներից մեկը, մեր համագյուղացիներից մեկը, Պարուշի ծննդյան օրը հենց ինքն է առաջարկել, կոչել նորացին մանկանը Պարուշ անունով։ Սևակի ստեղծագործության տարեգրությունը և կյանքը ներկայացված են նաև վրձնի լեզվով։ Թանգարանի պատի ամբողջ երկայնքով ձգվող որմնանկարների հեղինակը հանգուցյալ Սարգիս Մուրադյանն է, Սևակի մտերիմ ընկերը։ Թանգարանի արժեքավոր նմուշները տարեց տարի ավելանում են, բայց բոլորը ցուցադրելու հնարավորություն դեռևս չկա։ Տարածքը Պարուշ Սևակի մեծությանը արժանի մշակութային օջախ ու թանգարանային ամբողջական համալիր պիտի դառնա։ Ախ, այս անվերջ պիտին վերջ ունենա պիտի։ Պիտի այսպես անենք, պիտի այնպես անենք, պիտի այսպես լինի, պիտի այնպես լինի, պիտի, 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 այսպես պիտին պիտի նստի գահի վրա, իսկ մենք մնանք ոտքի, երկրպագենք նրան։ Լուիզա Սուքեսյան, Նարեկ Եղեզարյան, ժամը լրատվական։